Նախկին բյուրոկրատ խանութի առաջին հարկն այսուհետև կլինի ԽՍՀՄ ժողովրդական նկարիչ Նիկոլայ Նիկողոսյանի ու իր արվեստի սիրահարների հոգևոր հանդիպման վայրը։ Մեկ տարի է վարպետն այլևս ողջ չէ, ապրեց 99 տարի ու մինչև կյանքի վերջ վրձինն ու մատիտը ձեռքից վայր չդրեց։ Մոսկվայում իր պատկերասրահը բացելուց հետո երազեց մի անկյուն էլ Երևանում ունենալ։ Թանգարան բացելու ծրագիրը վաղուց է եղել։ Ցանկանում էին Հրաչյա Քոչարի վրա գտնվող մեր տունը դարձնել թանգարան, բայց ԽՍՀՄ փլուզումից հետո այն վթարային վիճակում էր։ Որոշեցինք վաճառել և քաղաքի մշակութային կենտրոնում գնել փոքրիկ տարածք, որը կլինի հորս հիշատակի վայրը։ Դուստրը պատմում է, այս անկյունում նախկինում էլ է արվեստի շունչ եղել։ Այստեղ է ստեղծագործել նկարիչ Ալեքսանդր Բաղրամյանը։ Թանգարանը հարստացրել են Նիկո պատկերասրահի ցուցանմուշներով։ Բերել են 14 գեղանկար, 10 գրաֆիկական աշխատանք։ Այս հասցեում են նաև նկարչի Երևանի արվեստանոցում պահվող քանդակները, որոնց թիվն ավելի շատ է, քան թանգարանում ցուցադրվածներն են։ Սա 55 թվականին արված աշխատանք է, արգենտինահայ Անդարա Մահարոնյանն է։ Հայրս այդ դիմականդակը շատ էր սիրում, բայց ծանր էր, չի կարողացել իր հետ Մոսկվա տանել։ Ըստ երևույթին գեղեցիկ, հետաքրքիր և ուժեղ կին է եղել։ Վերարտադրել են Նիկողոսյանի առաջին բնակարանի մի հատվածը, այդ տանն ապրել է իր առաջին կնոջ ու երեխաների հետ, լուսանկարներն են պատմում, գլխավոր ցուցանմուշը վարպետի դիմանկարն է։ Սասարյանի հորս նկարած ամենահայտնի դիմանկարի կրկնօրինակն է, որը միշտ մեր տանն էր կախված։ Բնօրինակը Մոսկվայի Նիկո պատկերասրահում է։ Ասեմ, Սարյանի թանգարանում էլ ցուցադրված է հորս պատրաստած Սարյանի կիսանդրին։ Նրանց հարաբերությունը ինչպես ընկերական, այնպես էլ մասնագիտական հարթակում էր։ Թանգարանում են նաև Միքայել Նալբանդյանի, Վազգեն Առաջինի քանդակները։ Նիկոլայ Նիկողոսյանը պատկերել է նաև կուբացի, աֆրիկացի բազմաթիվ արտիստների։ Ստեղծել է նաև ԽՍՀՄ-ում Դանիայի դեսպանի բրոնզե արձանը։ Միմյանցից չէր առանձնացնում կերպարվեստն ու քանդակագործությունը։ Այդ պատճառով նրան պետք չէ անվանել միայն քանդակագործ կամ միայն գեղանկարիչ։ Նա մեծատառով նկարիչ էր, իսկ ինքն իր մասին ասում էր. «Քանդակագործությունը կինս է, իսկ կերպարվեստը սիրուհիս»։ Թեև ցուցադրվում էր Ռուսաստանի ամենահայտնի մշակույթի կենտրոններում, Տրետյակովյան պատկերասրահից մինչև Պետերբուրգի ռուսական թանգարան, բայց ասում էր, Հայաստանն իմ հոգում է ու գրավում է բոլոր մտքերս։ Հասմիկ Առաքելյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։